Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նվիրված միջոցառումներ իրականացան նոյեմբերյանի տարածաշրջանի համայնքներում։ Կողբի համայնքապետարանի և մշակույթի կենտրոնի նախաձեռնությամբ, World Vision նոյեմբերյանի տարածքային զարգացման ծրագրի թիմի նյութական աջակցությամբ, այսօր 2015 թվականի հունիսի 1-ին տեղի ունեցավ գեղեցիկ միջոցառում։ Բազմամարդ էր Կողբի համայնքապետարանի բակը, ուրախ տրամադրությունը թևածում էր ամենուր։ Կողբի համայնքապետ Արամայիս Աբովյանը, շնորհակալություն հայտնելով տոնական միջոցառման կազմակերպիչներին, շնորհավորանքներ հղեց բոլորին։ Սիրելի երեխաներ, այսօր համարյա բոլոր երկրներում նշվում է երեխաների իրավունքների պաշտպանության օրը։ Ես նույնպես ուզում եմ շնորհավորել ձեր տոնի կապակցությամբ ու ձեզ ցանկանալ, որ ապրեք խաղաղ երկնքի տակ, անհոգ կյանքով։ Ու մենք մեծերս պարտավոր ենք, որ ստեղծենք այն ձևի պայմաններ, այն ձևի մեր գյուղը դարձնենք գեղեցիկ, բարգավաճ, որպեսզի դուք անհոգ կյանքով ապրեք։ Ուրախ երկնոպարը, երեխաների սիրելի մոթերոսները տնական տրամադրություն են ստեղծում շուրջ բոլորը։ Առաջին անգամ հունիսի 1-ը, որպես երեխաների պաշտպանության միջազգային օր, նշվել է 1950 թվականին։ Ինչու հենց հունիսի 1-ը հայտնի չէ։ Ըստ տարբերակներից մեկի, 1925 թվականին Սան Ֆրանցիսկոյում Չինաստանի գլխավոր հյուպատոսը հավաքել է մի խումբ չինացի որբ երեխաների և նրանց համար Դուան ու Ցզե տոնակատարություն է կազմակերպել վիշապ նավակների փառատոն, որի ամսաթիվը հենց հունիսի 1-ն է եղել։ Երջանիկ պատահականությամբ օրը համընկել է նաև Ժնևում մանկական կոնֆերանսի անցկացման հետ, որտեղ հունիսի 1-ը ազդարարվեց որպես երեխաների պաշտպանության միջազգային օր։ Համաձայն մեկ այլ տեսակետի, 1949 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Փարիզում տեղի ունեցել կանանց կոնգրես, որտեղ երթվել են որպես երեխաների երջանկության երաշխիք հանուն խաղաղության անդադար պայքարել։ Երեխաների իրավունքների պաշտպանությանը վերաբերող բազմաթիվ միջազգային փաստաթղթեր են ստորագրվել, որոնց թվում են 1959 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունված երեխայի իրավունքների հռչակագիրն ու 1989 թվականին երեխաների իրավունքների մասին կոնվենցիան, որով ըստ էության երեխաները համարվեցին հատուկ խոցելի խումբ։ Հայաստանի Հանրապետությունը երեխաների իրավունքների մասին կոնվենցիան վավերացրել է 1992 թվականին, որից հետո 1996 թվականին ընդունվել է երեխայի իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Տոնական միջոցառման մասնակիցների ոգևորությունը մեծ էր։ Հովանավորների կողմից միջոցառման բոլոր մասնակից երեխաներին նվիրած սառը պահպաղակը լրացրեց մանուկների ուրախությունը և ինչ-որ չափով պարատես տապը։ Մեծ էր ուրախությունը երեխաների։ Այսօր ես ուրախ եմ երեխաների պաշտպանության օրի արդիվ։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին։
այսօր ինձ համար ուրախ օր է եւ նկարել եմ։ Ինչ ես նկարել։ Արևան եւ խոտ ծաղիկ։ Ես այսօր շատ ուրախ եմ։ Շնորհում եմ բոլոր փոքրիկների տոնը։ Ուրախություն, հաջողություն, որ իրենք միշտ ուրախ լինեն եւ առողջ։ Թող այս հիշարժան օրը բոլոր փոքրիկների նվիրական երազանքների իրականացման օր լինի։ Շնորհավորում եմ երեխաներին այս գեղեցիկ օրվա առիթով։ Այս տարի մենք շատ թվով մեծ երեխաներ ենք ճանապարհում դպրոց, որ այս տարվա դպրոց գնացողները առողջ լինեն, լավ սովորեն, ավելին անեն, ավելի լավ սովորեն, ավելի ընկերասեր լինեն, ավելի հայրենասեր լինեն, որ մեր հայրենիքը շնասնեն ու հզորացնեն։ Հունիսի 1-ին նվիրված միջոցառումներ կողքամայքում տարիներ շարունակ իրականացվել են համայնքային հիմնարկներում, սակայն մեծ մասշտաբով առաջին անգամ էր կազմակերպում։ Տատիկ-պապիկները ոգևորված են եւ շատ ուրախ։ Մենակ ուրախություն, ասեմ, երեխեք են, մենակ մեր ուրախությունն է, մեր ապագան է, մեր հույսն է, մեր ապավեն են, ինչ ասեմ։ Առանց երեխան ի՞նչ կյանք է, առանց բանավանդ առանց թոռների։ Մեր թոռները մեր ոնց են ասում, մեծերի համար կյանք են, ուրախություն են, առանց նրանց ոչ մի բան չեմ պատկերացնում։ Այսքան երեխա որտենում եմ ճիշտ ասած ուրախանում եմ։ Ես չպատկերացնեմ, որ գեղում այսքան երեխա կա, ճիշտ ասած, այսօր շատ ուրախ եմ իսկապես, շատ լավ օր է, ջերմ օր է, երեխեք տես ինչ որ մի բան նկարել են, ինչ որ մի բանով արտահայտվել են։ Մի խոսքով լավ երևույթ է։ Սիրելի փոքրիկներ, ձեր անմեղ ժպիտներն ու անկաշկանդ ծիծաղը թող ուղեկից լինեն ձեզ կյանք։ Աշխարում ես իմ տեղը չեմ գտնում, շատ սպահած են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք, մեր աշխարը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ ու նեղ մեծերի աշխարում ես